Իմ տաղավարի հյուրը դերասան Աղասի Հունանյանն է։ Ինքան հպարտ եմ, որ այս տարիքում ունեմ երեք մայր՝ Ալվարդ, Վարդիթեր եւ Մայր Հայաստան։ Ինչու Աղասի Հունանյանը գնաց Սոս Սարգսյանի մոտ եւ ինչ խորհուրդ ստացավ վարպետից։ Ասես տղա ջան, ուրիշի կնոջ պաչելով ընտանիք չես պահի։ Ո՞վ է այն մարդը, ում կորստի հետ Աղասին երբեք չի համակերպվի։ Չեմ կարողանում հարմարվել, որովհետեւ մենք փոքրուց ծոցին ենք եղել։ Արցունքներ եւ անկեղծ խոստովանություն մեր տաղավարում։ Առողջականս այդ լուրը որ իմացա վատացավ։ Ծնվում է Աղասիի առաջնեկը, աղջիկը, եւ նա աղջկան կնքում է իր առաջին սիրո անունով։ Մամայիս ասի քո անունն եմ ուզում դնեմ, ասեց չէ, կինս ասեց դնում ենք Մարինե։ Ճանապարհներ, որոնք անցնում է Աղասին, ու մեծ կարոտ, որն ապրում է նրա սրտում։ Ցավոք սրտի ճակատագրի բերումով աղբերս իր բիզնեսները ունի Կիևում, ես Հայաստանում եմ, ծնողներս այնտեղ են։ Ո՞վ է Աղասի Հունանյանի անակնկալ հյուրը։ Ո՞վ է գաղտնի նամակի հեղինակը։ Ես ուզում եմ, որ ցանկացած մարդ իր կյանքում ունենա քեզ նման մեկը ու շատ սիրի ու գնահատի նրան։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։